Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դիկրանագերդի 12,000-ամյա քարանձավին մեջ կշարունակվին բեղումները։ Գիշերը բահբանված է հարաբերական անթոր սահմանին։ Նոր ուսումնական դարինջավախքի չունչխայի մեջ նոր թբրոց կունենան։ Սուրիայեն, Իրաքեն և Լիբիայեն ետք Թուրքիան նոր ջագատ կփանա։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պատժամիջոցները Թուրքիո նկատմամբ ռուսական S-400-ը ձերբերելու պատճառով կքննարկվին կոնգրեսի կողմէ։ ՀՀ-ը ու Հայաստանը կներկայացնեն Սամուել Ղարաբեդյանի Ադրբեջանը քաղաքագրթութենեն Թուրս քիրքը։ Այսօր Վահան Թոթովենցի հիշատակի օրն է։ Արևմտյան Հայաստանի դիկրանագետն անկին մեջ գտնվող Չայոն ու Փլուրն ու Հիլար քարանձավները, որոնք իրենց հազարամյա պատմության պլյուս կսփռեն մարդկության պատմության վրա, գհիացնեն այցելուներուն։ Այս տարածքը հայտնի է որպես մշտական նստակյաց բնակության վայրերեն մեկը, որը կգրե քարե թարի հետքերը։ Այն ուշադրություն կգրավի տարբեր ձևերու քարանձավներով և անտիկարույսներու ավերակներով։ 12,000 տարվա անցյալով և այնտեղ գտնվող արժեքներով կլուսավորեն մարդկության պատմության վրա։ Շրջանին 1964 թվականին սկսած և մինչև այսօր շարունակվող հնագիտական բեղումներու ընթացքին հայտնաբերվել են քարե թարին պատկանող կարևոր բացահայտումներ։ Մնացորդները, որոնք ցույց կտան, որ փույսերը ինչպիսին են ցորենը և ոսպը, առաջին անգամ աճեցված են այստեղ և որ այստեղ ոչխարներն ու այծերը թարցած են ընդանի կենդանիներ։ Մարզը, որտեղ բեղումները կշարունակվին, կհիացնի իր այցելուներուն։ Հայ-ադրբեջանական պետական սահմանին վրա ամբողջ օրը վիճակը եղավ համեմատաբար հանգիստ։ Այս մասին Facebook-ի էջին քրած է Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանի զինյալ ուժերը հրաձիգային զենքեր են ոչ նպատակային գրակ պարած են Մովսես, Զանգակադուն, Խնձորուտ գյուղերու շրջանին տեղակայված մեր թիրքերու ուղությամբ, նշած է ան։ Հուլիսի 18-ին ժամը 6:38-ի սահմանին պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները հյուսիսարևելյան ուղությամբ խոցեր են հետախուզական թռիչք իրականացնող հակառակորդի Orbiter 3 թևյան օդաչու թռչող սարք, այս մասին կդեղեկացնե Արցախի պաշտպանության նախարարությունը։ Ջավախքի ախալքալակի շրջանին Չունչխակյուղին մեջ արդեն գավարդվի նոր թբրոցի գարուցումը, այն նախատեսված է գրեթե 100 աշակերտի համար։ Նոր թբրոցի նոր շենքի շինարարությունը սկսած էր 2019 թվականի նոյեմբերի 14-ին։ Այս պահին շենքը արդեն գարուցված է, կգադարվին ներքին աշխատանքներ։ Թբրոցի գարուցման համար Վրաստանի մունիցիպալ զարգացման հիմնադրամը հատկացուցած է 1,905,230 լարի։ Աշխատանքները կիրականացնի Element Construction and Design-ը։ Նախատեսված է, որ թբրոցի շենքը շահագործման կհանձնվի 2020-2021 թվականներու նոր ուսումնական դարին։ Չունչխակյուղի թբրոցին մեջ կհաճախեն 91 աշակերտ, որոնց 128-ը հարևան բդենակյուղի բնակիչներ են։ Արդեն հոկտեմբերին երեխաները կսկսին հաճախել նոր թբրոց։ Ըստ դենթերային փաստաթուղթերուն կունենան 9 դասասենյակ, 3 աշխատասենյակ և 1 լաբորատորիա։ Անկարայի մեջ Ադրբեջանի պաշտպանության փոխնախարար Ամիս Տահիրովի հետ կայացած բանակցություններն ետք, որը նաև այդ նավթով հարուստ հանրապետության օդուժի ղեկավարն է։ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը ասավ, Հայաստանը պիտի վճարեր իր գործողություններուն համար։ Թուրքը նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը գաբի մեջ է իր ադրբեջանցի պաշտոնագից Իլհամ Ալիևի հետ։ Թուրքիայի ղեկավարը ուշադիր կհետևի զարգացումներուն, նշած է Ակարը։ Մենք խստորեն կթադաբարդենք Ադրբեջանի Թովուզի շրջանին տեղի ունեցած հարցագումը։ Ադրբեջանի ցավը մեր ցավն է։ Ադրբեջանական բանակի զինծառայողներու մահը անպատասխան չի մնար, հայտարարեց Թուրքիա պաշտպանության նախարարության ղեկավար Հուլուսի Ակարը, նախազգուշացնելով մոտ ժամանակներով վրեժխնդրության մասին։ Ըստ ռուսական Ավիապրո լրատվական գայքի, Թուրքիան կարծես մոբիլիզացրել է իր օդային ուժերը, հատկապես իր F-16 ինքնաթիռները, որպեսի հնարավոր է միջամտել նախկին խորհրդային միության երկու հանրապետություններու միջև հագամարդությանը։ Հաշվի առնելով Թուրքիայի քերագայությունը Հայաստանի ռազմական հնարավորություններու նկատմամբ, այդ շատ լուրջ սպառնալիք է Երևանի համար։ Հաշվի առնելով Թուրքիայի և Հայաստանի միջև արգա հարաբերությունները, Անկարան կարող է հանդեսել միջազգային իրավունքներն ու օրենքները և դառնալ ռազմական հակամարտության մասնակից։ Այնուամենայնիվ Թուրքիան քաջ կգիտակցի, որ այս դեպքին անորդ է Թուրքական Ռուսաստանը, որը անգասկած ռազմական աջակցություն կցուցաբերի Երևանին քրած ռուսական Ավիապրո լրատվական գայքը։ Շատ հավանական է, որ Ռուսաստանը այժմ միայն խաղարարի թերի մեջ է և կցանկանա, որ Հայաստանը և Ադրբեջանը հաշտվին։ Բայց հաշվի առնելով Թուրքիայի կառավարության թշնամանքն ու սպառնալիքները, Անկարան, որը գշարժվի նոր Օսմանյան գայթրությունը ստեղծելու ասկայնական քաղափարով, կցանկանար հրահրիչ խոսքերով փորփոքել դարացայնություններ ու գրակը, գավելցնե աղբյուրը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ որոշած են պատժամիջոցներ սահմանել Թուրքիո նկատմամբ ռուսական S-400 զենիթահրթիռային համալիրները ձեռք բերելու պատճառով։
Գահաղորդվի կոնգրեսական Ադամ Քինզինգերի գայքին մեջ կդեղեկացնել են թան։ Համապատասխան օրինակիցը քննարկման ներկայացված է կոնգրեսին։ Ռուսական սպառազինության արդահանման հագաստելու մասին օրենքը գողվի Թուրքիա իշխանություններու թեմ պատժամիջոցներու սահմանմանը։ Գայքին մեջ տեղադրված հայտարարության մեջ ընդգծված է, որ Անկարան կարհամարե ՆԱՏՕ-ի նախազգուշացումներ և կշարունակե ցերկ բերել ռուսական սպառազինություն։ 2019 թվականի նոյեմբերին Ամերիկա Միացյալ Նահանգները սպառնացել էր Թուրքիային պատժամիջոցներով S-400-ը ցերկ բերելու պատճառով։ Հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամ Հայաստանը ընթերցողներուն կներկայացնե Սամուել Ղարաբեդյանի երալեզու «Ադրբեջանը քաղաքագրթութենեն թուրս քիրքը»։ 1918 թվականի կնքահայր թուրքո-կորձուն մասնակցությամբ, հոգածությամբ և թիվանագիտական հաղթանակով գիսով չափ հայոց սփնորանի, գիսով չափ ալ հայ մշակույթով ներծծված պատմական Փուն աղավանքի սահմաններուն ստեղծվեցավ նորեկ և ինքնահնար Ադրբեջանի հանրապետությունը։ Փաստացի Քեմալաբոլշևիկյան քաղաքական շահերու համընկնման պատմական Արցախի և Ուդիկ նահանգներու, Նախիջևանի երկրամասի, ինչպես նաև Սյունիք նահանգի, Կաշաթաղ, Քաշունիկ և Գովսական քավարներու Հայաստանեն օդարելու հետևանքով 1920-ական թվականներու սկիզբներուն արդեն հստակեցված սահմաններով քոյացավ Ադրբեջանի խորհրդային հանրապետությունը։ Նորելուկ այդ հանրապետության իշխանությունները առաջին դարիներին ի վեր, եթե ոչ թշնամապար, ապա առնվազն խտրականորեն վերաբերված են հայկական պատմական հուշարձաններու նկատմամբ։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքաչեն։ Վահան Թոթովենցը ձնաձարյո մեդիան Հայաստանի Խարպերտի Կավարի Մեզիրե քաղաքին մեջ 1889 թվականի սեպտեմբերի 1-ին։ Վահանի հայրը Ագնի Մեծահարուստ Թոթովայենց Քերտաստանեն էր, որոնք 18-րդ դարին ուրիշ հայ վերաբրող ընտանիքներու հետ տեղափոխվել էին Մեզիրե։ 19-րդ տարի վերջին Խարպերտը Գաբրիել աննախաթեփ դնդեսական և մշակութային զարգացման փուլով։ Այդ ժամանակ Խավարին մեջ կգործեին Եփրատ քոլեջը իր բարձրակույն վարժարաններով, իսկ Մեզիրեի մեջ ասկային գետրոնական վարժարանը, որտեղ ընդունվել էր Վահանը 1897 թվականին։ Վարժարանին մեջ Թոթովենցը քրաձեր բանաստեղծություններ, որոնք լույս կտեսնեին վարժարանի ցերակիր բարբերաթերթին մեջ։ Այս տարիքին Թոթովենցը խորաբես տարված էր Թուրյանով և Մեծարենցով։ Ավարտելով 10-ամյա վարժարանը 1908 թվականին, Վահանը մեկներ է Բոլիս, որտեղ նույն տարի լույս տեսած է իր ավերակ քրքույկը, իսկ մեկ տարի ետք Սերինգ ժողովածուն։ 1909 թվականին Թոթովենցը մեկներ է Փարիզ, ապա Նյու Յորք։ 1912 թվականին ընդունվեր է Վիսկոնսինի համալսարանը, որտեղ սորվեր է քրականություն, պատմություն և փիլիսոփայություն։ Այստեղ Վահանը սորված է անգլերեն, ֆրանսերեն և ծանոթացած է համաշխարհային դասական քրականության հետ։ 1915 թվականին մոտ 400 ամերիկահայ գամավորներու հետ Թոթովենցը գուղևորվի Կովկասյան ռազմաճակատ, ուր կմասնակցի գամավորական շարժման։ Սակայն արևմտյան Հայաստանի մեծ մասը գրավել է ետք, ռուսական կառավարությունը կորոշե բաժնել հայկական խումբերը։ 1917-1918 թվականներուն Թիֆլիսի մեջ կխմփակրե Զորավար Անտրանիկի հրադարակած Հայաստան օրաթերթը, կմասնակցի հարավային Կովկասի մշակութային կյանքին։ 1920 թվականի մայիսին Թոթովենցը կլքե Կովկասը և կմեկնի Կոստանդնուպոլիս։ Կոստանդնուպոլիսի մեջ կհրադարակե Փոթորիկին մեջ Վեբը 1922 թվականին։ 1929-1936 թվականները Թոթովենցի ստեղծագործական կյանքի առավել արգասավոր շրջանն է։ Լույս տեսան Ամերիկա պատմվածքաշարը 1929 թվականին, Աղավնիներ 1934 թվականին, Բացկաբույտ ծաղիկներ պատմվածքները 1935 թվականին և շատ այլ գործեր։ Հայ ֆիլմի մեջ Բացկաբույտ ծաղիկներ պատմվածքի հիման վրա նկարահանվել է Գդորմը երկինք ֆիլմը։ 1934 թվականին Մոսկվայի մեջ մասնակցել է խորհրդային քրողներու այփ համակումարին։ Վահան Թոթովենցը զոհթարցավ Ստալինյան բռնարարքներուն, փանդարգվեցավ 1936 թվականին, 1938 թվականին քնթակահարվեցավ, արդարված է հետմահու 1954 թվականին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Ակունք անսամբլ Լաչինի մանանը ստեղծագործությունը։Ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։